Տեղյակ եք, որ կենսաթոշակառու կամ նպաստառու լինելու դրանց չափի մասին տեղեկանքների համար այսուհետև կարող եք դիմել ցանկացած տարածքային բաժին եւ կենտրոնական գրասենյակ անկախ հաշվառման վայրից։ Նույնիսկ պոչտայից։ Տեղյակ եմ, այո։ Լսել եմ հերոսատեսությամբ լսեցի եւ շատ լավ բան է դա, որտեղ ցանկանաք ընդդեղ, եթե դա գործում է։ Հա, այդ տեղեկատվությունը հերոսատեսությամբ ստացել եք։ Հա, կարող եմ գործանեմ, գնացել եմ մեխանիկ անգամ, բայց չէ օգնեին ձի։ Ինձ այդ պետք չէ, ընդհանրապես չեմ զբաղվում ու թոշակ ստանալու ցանկությունը չունեմ։ Լավ է։ Բա եթե մտածել են այդ ուղղությամ, որ 15 րոպեում կարան ինչ որ տեղեկանքներ տան, բան դա շատ լավ է, ի՞նչ արի։ Չէ, տեղյակ չէ։ Ինչպես կգնահատեք սոցիալական ապահովության պետական ծառայության աշխատանք քաղաքացիների հետ։ Այո, ես կարծես հիմի այդ գործով եմ զբաղվում, ցոշակի ժամանակն է, այսօր շատ ամենաբարձր մակարդակով այդ ծառայություն տան, թե պասպորտ սեղանում, թե նույնը։ Աչեմ եղել, չգիտեմ։ Ես թոշակ որ ստացել եմ, այդ օրն եմ եղել, կարծես թե նորմալ է, հա։ Շատ լավ։ Գերազանց։ Գերազանց սպասարկում ագնում իրանց կողմից։ Շատ պատ են աշխատում։ Ոչ մի լավություն մեջները չկա։ Ճիշտ ասած, աշխատանքային կազմակերպման առումով ես գոհ չեմ, որովհետև շատ եւ շատ օղակներում բացակայում է ներսի կազմակերպվածությունը եւ գործունեության բնույթը իրար հետ։ Հա, վերջի ամիսներին արդեն փոփոխություն կա։ Բավարար։ Ոլորտում կոռուպցիոն ռիսկեր կան, եթե այո, անձամբ ձեզ հանդիպել են նման դեպքեր։ Ահա, չգիտեմ ես, եթե չգիտեմ, ամենտեղ կա, բայց այդտեղ չեմ տեսել ես։ Եթե տեսած լեի, կասեի։ Եղել է, առաջ եղել է։ Հետո իրապահ մարմիններս զբաղվեցին այդ հարցերը, հիմա նորմալ վիճակ է հիմա։ Կա։ Այո, ամանչում եմ ասեմ, այո, բայց ճիշտ բան չեմ անում, ասում եմ։ Դիկտա, հա, ճիշտ է։ Անպայման։ Կոռուպցիայի դեմ ըստ երևույթին ամեն մարդ պիտի ինքը պայքարի իր ներքին բարոյականության հարցերում։ Ես չեմ կարծում, թե օրենքներով ու խստությամբ դա հնարավոր է անել։ Դա ավելի ճիշտ պիտի դասյարակության մեջ լինի, կրթվածության մեջ լինի։ Մարդու ազնիվ մղումների մեջ պիտի լինի, որ պիտի դասյարակվի փոքրուց։ Այ երբ որ մարդը ինքը դասյարակվի, ինքը ավելի քիչ դրան հակված կլինի։ Քանի երկիրը աղքատա, կոռուպցիան միշտ կլինի։ Թոշակի ժամանակն եկել է, թոշակավորվում ես, ի՞նչ գումար պետք է ունես։ Տրուդավոր աշխատանքային գրքը կտանում ես, սիրուն նայում են, հաշվում են, որոշում են։